Այ ժողովուրդ ջան, համաձայն եմ, որ կրակն ենք ընկել այս ռուսական համարանիշներով մեքենաների ձեռքը։ Մտածում են, թե տեսախցիկների ու արագաչափերի նկարահանածը հիմք չէ ու քշում են ոնց սիրտն է կամենում։ Դե մի հատ էլ դրան գումարենք մթության հանգամանքը և ստացվում է այն պատկերը, որը արձանագրվեց Արմավիր Սարդարապատ ճանապարհի Նորապատ գյուղի վարչական տարածքում։ Երևի թե հասկացաք, որ խոսքը վրաերթի մասին է։ Այս սպիտակ պրիորայի վարորդը փաստորեն, ինչպես քիչ անց պիտի պարզվեր, ինչ-ինչ մտքերով ընկած չի եղել, որ չնկատեր միանգամից երկու հետիոտնի։ Մինչ կհասկանաք, թե ինչ նկատի ունեմ, ասեմ, որ նկարահանումների ընթացքում առաջինը ինչ ֆիքսեցի, որ այս փողոցում լուսավորություն ընդհանրապես չկար։ Ի դեպ, սա մեծ խնդիր է, որն առկա է տասնյակ գյուղերում ու նոր իշխանությունները շատ ճիշտ կանեն, եթե դրա վրա դարձնեն հատուկ ուշադրություն։ Իսկ հիմա պրիորայի վարորդին որոշակի առումով արդարացնող հանգամանքի մասին։ Պարգելակում քանի մետր է եղել մոտավորապես։ 35-ույնը աջ հետքը, 36-ույնը Այսինքն, ստացվում է, որ 22-ամյա Արթուր Հովանեսյանը մի քանի տասնյակ մետրից նկատել է փողոցը չթույլատրելի հատվածով կտրող հետիոտներին, սակայն ուշ է եղել։ Դա իր հերթին նշանակում է, որ վարորդը բարձր արագություն է ունեցել, իսկ թե արդյոք թույլատրելիից ավելի կպարզի նախաքնությունը։ Հավաքվածները ասացին, որ վրաերթի ենթարկվածները ամուսիններ են, որոնց ծանր կայուն վիճակում տեղափոխել էին հիվանդանոց։ Բարեբախտաբար, մինչև այժմ վատ լուրջ չենք ստացել, հուսանք, որ ամեն ինչ կարգին է։ Երիտասարդ վարորդն էլ, ինչպես տեսնում եք, փախուստի չի դիմել և փորձել է օգնություն ցուցաբերել վիրավորներին։ Մի խոսքով, կատարվածից հետո ամեն ինչ դրական երանգների ներքո է, իսկ հա կատարվածում մեղքի բաժինն ունեն թե վարորդը, թե հետիոտները։ Վաղուց արդեն ապացուցված է, որ հերիքա բնությունը թեթևակի փռշտա ու ամեն ինչ խառնվում է իրար։ Մայրաքաղաքում, ինչպես հենա տեսակ, որոշ փողոցներում ասեղ գցելու տեղ չկար, 10 բալանոց խցանումներ էին, մարզերում, որտեղ տեղումներ են եղել, ևս հանգիստ չէր։ Ասենք, Երևան-Սևան ճանապարհի 43-րդ կիլոմետրին, նայում ենք արևոտ օրը, ծիտիկներն են ծլվելում, բայց դե ժամեր առաջ տեղացած ձյունը իրանը ասում է. Առավոտ ժամը 10-ն է, այսքան մարդ փոխարենը աշխատանքի վայրում լինեն, ընկած Նիսան մարշ են տեղաշարժում։ Լավ, բայց ինչ է եղել, ինչի են միանգամից մի քանի մեքենա վթարվել, ինչի հետևանքով ուշադրություն, 6 հոգի հայտնվել է հիվանդանոցում։ Հարցի պատասխանին երկար չսպասեցի, ականատեսները պատմում են, որ Նիսանը տեխնիկական խնդիրներ է ունեցել ու այս Opel-ի վարորդը կանգնել է, որպեսզի օգնի, սակայն որտեղից որտեղ հայտնվել է այս BMW-ն ու մեծ արագությամբ բախվել կայանված երկու մեքենաներին։ Նիսանը խփել այն երկար Ըստ ականատեսների BMW-ն հայտնվել է սահքի մեջ ու վարորդը չի կարողացել կառավարել մեքենան։ Այսպես է լինում, երբ չես տիրապետում երթևեկության տարական կանոններին, որ մասնավորապես թաց ճանապարհին բարձր արագություն չարժի բացել։ Ճանապարհային ոստիկանները մտածում են, թե հիվանդանոց տեղափոխված 6 վիրավորներից ոմանք կարող են վնասված կստանալ վրաերթի հետևանքով։ Լրիվ համաձայն եմ, ու եթե ողջ մնան, պետք է մաղարիչ անեն սրտացավ քաղաքացիներին, փրկարարներին, բժիշկներին և ճանապարհային ոստիկաններին, որոնք շատ արագ կազմակերպել են վիրավորներին տեղում օգնելու և տեղափոխելու գործընթացը։ Հարգելի վարորդներ, ձմեռը թակում է դռները, եթե չեք ուզում հայտնվել նման իրավիճակում, շատ արագ փոխեք անվադողերը և հետևեք երթևեկության կանոններին։ Ժողովուրդ, ով գիտի բիլիարդ խաղալ, իմացողների համար է հենց այս դեպքը, բայց դրա մասին պետք է իմանանք վթարի պահը ֆիքսած տեսախցիկի կադրերը ստանալուց հետո, ու անկեղծ ասած, մինչև այժմ չեմ կարողանում հասկանալ, թե ինչ էր մտածում հանդիպակաց երթևեկելի գոտիով սլացող IS մեքենայի վարորդը, որը առաջին հայացքից թվում էր, թե ուզում է աջ շրջադարձ կատարի, սակայն վերջին պահին փոշմանում է ուղիղ ընթանում ու սարքում 7 մեքենաներից բաղկացած աջապսանդալ։ Քանի ավտո է օբշի։ Ինչ 4-ը, շատ այախ բեր։ Սա էլ վթարից հետո է,
թե ինչ է կատարվում Թբիլիսյան խճճղում, ժողովրդին հայտնի ռադիոմաշտի հարևանությամբ գտնվող տարածքում։ Դատեք ինքներդ։ Երթևեկությունը բարի բուն իմաստով կատվածահար էր եղել։ Ինչպես արդեն նշեցի, բիլիարդի տրամաբանությամբ տեղի ունեցած վթարի հետևանքով 7 մեքենա վնասվել էր։ Սա խաշմերուկներում երբևէ տեղի ունեցած ամենախոշոր վթարներից մեկն էր։ Չի հասցնում ֆիքսել միանզգուշ վարորդի կատարած բոլոր հետևանքները։ Աչ ու ձախ թափված պայեստամասեր, դիմապակիներ, հատկապես մտահոգվեցի, երբ տեսա այս ուղևորատար գազելը, մտածելով, թե ամենաշատ վիրավորներն այստեղից կլինեն։ Աջախ սանդալս, չես մանում։ Ումի գագ էս կարոն կողնա տալու։ 7-8-րդներ չկա։ 8-րդը փախել է, հա։ Էնին հետևի մեքենան չկա։ Կարոնը մարդ բան չլնի։ Դե հիմա պատկերացրեք, ինչպիսին կլինի զարմանքս, երբ տեղեկանամ, որ վթարի հետևանքով ոչ մի զոհ ու վիրավոր չկա։ Սա իսկապես հրաշքի պես բան էր, ու հավատացեք, որ բոլորն էին զարմացած։ Ցավոք, կատարվածի միակ դրական կողմը դա էր։ Վթարից հետո մի քանի ժամ խճճղին կատվածահար էր եղել, քանի որ ապահովագրական ընկերությունների ոչ բոլոր ներկայացուցիչներն էին ժամանակին հասել։ Առհասարակ, այս խնդիրը լուսման կարոտ մնաց։ Ինչ անել, որ վթարներից հետո նման խայտառակ իրավիճակ չստեղծվի։ Քաշի, քաշի։ Այս էլ քարշակով պետք է տարվի։ Չէ, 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 բան։ Ոй, գալես են, դասել եք ու մոտ, ոй, գալես։ Երբ պետության առաջին դեմքերի շուրթերով ասվում էր, թե բարությունը պետք է շփոթել թուլության հետ, շատերը դրանք տեղավորում էին քաղաքական հարթությունում։ Միջդեռ դա այդպես չէ։ Խնդրեմ, ասվածի վար օրինակը։ Իրավապաները համդուրժողական են դարձել, հանցագործները գլուխ են բարձացրել։ Իրենց թույլ են տալիս այնպիսի բաներ, որ նախկինում չէին անի։ Արարատի մարզի Նշավան գյուղում ենք, որտեղ ժամերը առաջ մի հրեշավոր իրավիճակ է գրանցվել, ինչ որ ստահակ կրակել են Նորիկ Ամիրյանին պատկանող անասնագոմի և տան ուղությամբ։ Ինչի, ինչով էին կրակել։ Ավտոմատի բանով։ Ավտոմատով։ 24 հատ բանա, չէ՞ հայտնաբերվել։ 20 Իդեքա, թե 22։ Ինձ է փախը գնացել, ստեպտով դրեն, դրեն ստեպտով գնացել։ Լավ, չեմ հասկանում։ Այդ կրակողին մեր չի ծնել։ Ասենք, այն խեղճ ու կրակ անասունների վրա կրակելով ինչա փորձել ցույց տալ կամ ապացուցել։ Հարցեր, որոնք պետք է հետաքրքրեն նախևառաջ իրավապաններին, որոնք մինչև այժմ դեռևս շոշափելի արդյունքներ չունեն, բայց այդ մասին քիչ անց։ Մինչ այդ ասեմ, որ կրակոցների հետևանքով 5 գլուխ խոշոր եղջերավոր անասուն ստատկել էր, մեկը վիրավորվել էր, բայց հետևանքները կարող են էլ ավելի սարսափելի լինեին, եւ ահա թե ինչու։ Էլ ուսամուտից որ ձեն եմ տվել, ես ուսամուտից ձեն տվել։ Այսպես կրակեն դուցում։ Ոստի չէ կրակեն երկրորդ հարկի տանվրին մտրա քուխնի մեջ ցենյակը։ Լսեցիք, ժողովուրդ ջան, փաստորեն, երբ տանեցիները կրակոցի ձայները լսել են, պատուանից սկսել են գոռալ ու անասուններին սատկացած տականքը սկսել են նրանց ուղությամբ կրակել։ Էս էլ հետքերն են կրակացի։ Չգիտեմ, ինչ ասես նման արարք կատարողին։ Կարծում եմ, ինչ էլ ասես, քիչա։ Հիմա գնդակը իրավապաների դաշտում է, որոնց համար այս անցագործության բացահայտումը պետք է լինի պատվի հարց, այլապես գլուխը բարձրացնելու անարխիան։ Այս խեղճ մարդիկը լավ վախեցած էին, ասում էին, որ ճշնամի չունեն ու ամբողջ կյանքը փորձել են բոլորին լավություն անել։ Հիմա մտածում են, որ եթե չբացահայտվեց, այդ կներեք արտահայտությանս համար, վիժվածքը կարող է կրկնել արարքը։ Կապրի, չէ՞։ 50-50-ն է, կամ կապրի։ Պուլեն մեշն, հա։ Եթե ամուսինների մասնակցությամբ վրայերթը բարեբախտաբար ունեցավ երջանիկ ավարտ, ապա այս դեպքում ցավոք այդպես չէր։ Երևի հասկացաք, որ անցանք տեսանյութի ողբերգական ելքով պատահարներին, ալագյաց ծաղկահովի ճանապարհին ենք, որը արագածոտ նկապում է Շիրակի մարզի հետ։ Այ մարդ, ես միչև հիմա չեմ կարողանում հասկանալ, թե ինչպես է հետյոտը հանկարծակի հայտնվում նման լեն ու բոլ ճանապարհներին, ու ինչպես է հայտնվում մեքենայի անիմների տակ, անկերծ եմ ասում։ Միչև հիմա ուզում եմ հասկանամ, բայց չեմ կարողանում։ Ուելի դուրս տրաս կոշիկ, ինչն արդեն մի քանի անգամ ասել եմ, որ տիրոջ մավան վկայությունն է։ Քանի նման պատկերներ եմ արսանագրել, այնքան ողբերգական ավարտ են ունեցել։ Ինչևէ, առավոտ կանուխ, ժամը 7-ի սահմաններում 21-ամյա Լևոն Մարկարյանը վրայերթի է ենթարկում նոր հաշնի բնակիչ 70-ամյա Շամիր Մուրադյանին, ով ինչպես տեսնում եք, հենց տեղում մահանում է։ Թե ինչ գործուներ այդ ժամին ու այդ վայրում, հայտնի չի։ Գլխի հարվածն է, մարմինն ու գլուխը։
Դատելով մեքենայի դիմապակու վիճակից տպավորությունը, որ հարվածը լավ էլ դիմային է եղել, ինչը հուշում է, որ կատարվածի պատճառները պետք է փնտրել երկու վարկածի շրջանակում, կամ վարորդի աշնակպած եղել, ունաչի տեսել հետիոտնին, կամ հետիոտնը ինքնը հանկարծակի հայտնվել մեքենայի առաջ։ Նախաքանությունը պարզի, թե որ վարկածն է ավելի իրատեսական, իսկ մինչ այդ արձանագրենք, կատարվածը հերթական վկայությունն է նրա, որ անգամ նման ճանապարհներին, երբ թվում է, թե առջևում ամեն ինչ ազատ է, չկա որևէ խոչընդոտ, վարորդը միևնույն նույնն է, պետք է չկորցնի զգոնությունը։ Զգոնությունից խոսացինք ուստի անդրադառնանք Երևան-Սևան ճանապարհի մեկ այլ դեպքին։ Մտածում ենք, թե ամառը անցավ, այս ճանապարհին դեպքերն էլ կնվազեն, բայց փաստորեն սխալվում ենք։ Այս նկարահանումներից ընդամենը րոպեներ առաջ տեղի է ունեցել սարսափելի ու ողբերգական վթար, որի վկայությունը այս մեքենայի վիճակն է։ Աստված իմ, այս մեքենային նայելով ես արդեն սարսափում եմ։ Ուր մնաց թե պատկերացնես ինչ ա կատարվել։ Գարիբ Մանուկյանը այս Lexus-ով ուշ գիշերին դեպի Երևան ընթանալիս եղել, երբ դուրս ա եկել երթևեկելու գոտուց, բախվել հաստաբուն ծառին ու առաջ ընթանալով մասամբ հայտնվել ճանապարհի մեջտեղում։ Եթե չպարզեի այս եղելությունը, դատելով մեքենայի վիճակից, կմտածեի, որ մի քանի պտույտ ա կատարած եղել, որովհետև ինչպես տեսնում եք, բացվել են մեքենայի բոլոր անվտանգության բարձիկները, այդ թվում կողային։ Նաև մեքենայի վերևի հատվածում լուրջ վնասվածքներ կային։ Այս ծառին ա տվե։ Բախումը ստեղ ա։ Վարդը մենակ չի եղել, նաև 30-ամյա Վահագն Ջակինյանն է եղել մեքենայում, ու երկուսին էլ կար ժամանակ անց հասած շտաբողության բրիգադը տեղափոխել է Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն։ Ցավոք, երիտասարդ ուղևորի կյանքը փրկել չի աջողվել, սա է գինը, որը վճարում ենք զգոնության կորստի համար, թեև հավաքվածներից ոմանք կարծիք էին հայտնում, որ վարդը գուցե գտնված լինի ալկոհոլի ազդեցության տակ, այդ պահին չենք ուզում պնդել, սակայն օրեր անց պարզվեց, որ իրոք վարդը ավտոմեքենան վարել է խմած վիճակում։ Ինչի հետևանքով ունեցանք զոհ։ Աստված իմ, մտածում էի, թե քանի երիտասարդ է մահանում այս անտեր վթարների արդյունքում, երբ Կոտայքի մարզից ստացա մի նոր ահազանգ, այս անգամ շտապեցի Հանքավան հրազդան հատված, որտեղ, ինչպես նշում էր ահազանգողը, իրար էին բախվել Toyota-ն և 06-ը։ Երբ հարցրեցի, թե արդյոք բախում նուժգին է եղել, ու լսեցի, որ դրա հետևանքով 06-ը կողաշրջվել է, արդեն իսկ պատկերացրեցի, որ առանց զոհ չի լինի։ Ու գիտեք ինչու կարծեցի, որ զո կլինի։ Չէ, բայղուշ չեմ, այլ որովհետև ինչպես քանիսս նշել եմ, խորհրդային արտադրության ժեշտը բանի պետք չի։ Այս 06-ի վիճակը տեսնելով թերևս պատկերացրեցիք, թե ինչ եմ ասում, չնայած Toyota-ի վիճակն էլ վիճակ չէր։ Ուսումնասիրելով տեղանքը մտածեցի, որ վթարը տեղի ունեցել այն փոքրիկ խաչմերկում, այսինքն 06-ը ուզեցել է դուրս գա հիմնական ճանապարհ, սակայն չի նկատել Toyota-ին։ Այդպես էին կարծում նաև հավաքվածները, հիմք ընդունելով մեքենաների ստացած հարվածի տեղերը։ Չեմ պնդի, սակայն պետք է նշեմ, որ ամենայն հավանականությամբ 17-ամյա Հայկարամ Խաչատրյանը նստած է եղել մեքենայի հետևի հատվածի ձախ կողմը, հենց որն էլ ընդունել է անմիջական հարվածը։ Անչափահասը 06-ի վարորդի 27-ամյա Զավեն Սահակյանի հետ տեղափոխվել են հրազդան բժշկական կենտրոն, սակայն նրա կյանքը փրկել չի աջողվել։ Այս վթարը ևս անզգուշության, զգոնության բացակայության հետևանք է, ինչը դարձավ 17-ամյա պատանու մահվան պատճառ։ Ցավակցում ենք մահացածի հարազատներին։ Գագիկ Շամշյան, Սուրանկյուն։